Խորհրդարանը շրջանառության մեջ է դրել սահմանագծման եւ սահմանազատման հիմնախնդիրների վերաբերյալ ընդդիմության հայտարարության նախագիծը, պահանջելով զերծ մնալ գրավոր կամ բանավոր որևէ համաձայնությունից։ Հայաստանի կառավարության որոշմամբ Արցախի հանրապետությունը կտրամադրվի 13.5 միլիարդ դրամ։ Ֆինանսների նախարար Տիգրան Խաչատրյանն ասել է, որ սա ամենամիս տրվող նմանատիպ գումարի հերթական փոխանցումն է։ Արցախի ազգային անվտանգության ծառայությունից հայտնում են, որ ադրբեջանական հատուկ ծառայությունները շարունակում են իրականացնել սոցիալական ցանցերում Արցախի քաղաքացիների անձնական տվյալների հավաքագրման տարաբնույթ փորձեր։ Ժամկետային զինծառայող շարքային Սուրեն Ռոմանի Ավետիսյանը գլխի շրջանում մահացու հրազենային վնասվածքը ստացել է ծառայակցի կողմից զենքի հետ վարվելու կանոնները խախտելու հետևանքով։ Ծառայակիցը ձերբակալվել է։ Մատաղիսում որոնողական աշխատանքների արդյունքում հայտնաբերվել է մեկ աճյուն։ Նրա ինքնությունը կհաստատվի դատաբժշկական փորձաքննությունից հետո, հաղորդում է Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը։ Արմավիրի արդեն նախկին մարզպետ Համբարձում Մաթևոսյանը նշանակվել է փոխ վարչապետ։ Նախագահ Արմեն Սարգսյանը ստորագրել է հրամանագիրը հիմք ընդունելով վարչապետ Փաշինյանի առաջարկությունը։ Սյունիքի մարզում 7 այլ ընտրանքային ճանապարհ է կառուցվում Շուրնուխ, Որոտան, Բարձրավան, Գեղանուշ, Ճակատեն համայնքներում։ Տաթև աղվանի ճանապարհն ամբողջովին պատրաստ է, կառավարության նիստում հայտնել է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարը։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչ Մարիա Զախարովան հաստատել է, որ Հայաստանը դիմել է Ռուսաստանին հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման աջակցելու համար։ Կորոնավիրուսից մահվան դեպքերի մասին առողջապահության նախարարության և վիճակագրական կոմիտեի տվյալները տարբերվում են, նշանակվել է քննություն։ Հայտնել է վարչապետ Փաշինյանը, հավելելով, որոշում կընդունեն ամիսներ առաջ պատվաստված մարդկանց երկրորդ անգամ պատվաստելու համար։ Հայաստանում կորոնավիրուսային հիվանդության հաստատված դեպքերի էական անկում է գրանցվել, անցած մեկ օրում հաստատվել է 592 նոր դեպք, մահացել 40 մարդ։